Թվային տեխնոլոգիաներն արմատական փոփոխությունների են ենթարկել բանկային համակարգն ու հաճախորդների սպասարկման մոտեցումները։ Եթե նախկինում բանկը վայր էր, որտեղ մարդիկ այցելում էին, ապա այսօր այն գործիք է հաճախորդների գրպանում։ Այս և այլ միտումների մասին խոսելու ենք Fast Bank-ի մանրածախ բիզնեսի տնօրեն Տիգրան Սարգսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Այսօր բանկերը ենթարկվում են թվային վերափոխման և դուրս են եկել պահպանողական կառույցի դերից։ Հնարավոր համարում եք ապագայում ֆինանսական ծառայությունների մատուցումն ամբողջությամբ տեղափոխվի թվային հարթակներ։ Թվային տեխնոլոգիաները իսկապես շատ արագ փոխել են բանկային ոլորտը և վերջին տարիներին հաճախորդները նախընտրում են ավելի շատ իրենց գործարքները կատարել հեռավար եղանակով, հիմնականում բանկային հավելվածների միջոցով, և սա միտում է, որը կշարունակի ավելի զարգանալ առաջիկա տարիներին ևս։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ կենդանի շփումը հաճախորդների հետ և խորհրդատվությունը մասնաճյուղերում կշարունակի ակտուալ մնալ և պահանջված լինել, մանավանդ ավելի բարդ ֆինանսական գործարքների պարագայում։ Fast Bank-ում մենք փորձում ենք համատեղել այս երկու մոտեցումները, փորձում ենք մեր ծառայությունները մաքսիմալ տեղափոխել թվային հարթակներ, նպատակ ունենալով, որպեսզի գործարքների բացարձակ մեծամասնությունը իրականացվեն թվային հարթակներում, բայց միևնույն ժամանակ փորձում ենք մեր 39 մասնաճյուղերում, որոնք սփռված են հանրապետության ամբողջ տարածքում, ներկայացված ենք թե Երևանում, թե բոլոր մարզերում, մատուցել բարձրակարգ խորհրդատվություն և սպասարկում։ Ինչպե՞ս է փոխվում հաճախորդի վարքագիծը թվային տեխնոլոգիաների զարգացման պայմաններում և ինչպե՞ս է Fast Bank-ը հարմարվում այդ փոփոխություններին։ Մենք մշտապես հետևում ենք մեր հաճախորդների վարքագծին և բանկային ծառայություններից օգտվելու իրենց նախասիրություններին, փորձելով ավելի լավ հասկանալ նրանց պահանջմունքները։ Եթե նախկինում հաճախորդները հարմարվում էին բանկերի պրոցեսներին, ապա այսօր իրավիճակը փոխվել է, բանկերը փորձում են առավելագույնս հասկանալ հաճախորդների կարիքները և նրանց մատուցել լավագույն փորձառություն։ Ժամանակակից հաճախորդը առաջին հերթին ակնկալում է ժամանակի խնայողություն, արագություն և պարզություն։ Եվ ապագայում կհաջողի այն բանկը, ով իր ծառայությունները և մոտեցումները կկառուցի այս սկզբունքների շուրջ։ Fast-ում մենք հիմքում հենց դնում ենք այս սկզբունքները, փորձելով հաճախորդներին մատուցել լավագույն փորձառություն, իրենց ժամանակի խնայողության և պարզ լուծումներ առաջարկելու միջոցով։ Պարոն Սարգսյան, Հայաստանում բանկային ոլորտը բավականին մրցակցային է։ Ըստ ձեզ, ո՞րն է Fast Bank-ի հիմնական մրցակցային առավելությունը կամ առավելությունները։ Հայաստանի բանկային համակարգը իրապես շատ մրցակցային է, հաշվի առնելով գործող 17 առևտրային բանկերը և շուկայի համեմատաբար ոչ մեծ լինելը։ Այս պայմաններում հաջողելու համար շատ կարևոր է ունենալ հստակ տարբերվող ռազմավարություն։ Fast Bank-ի հիմնական առավելությունն են արագությունն ու հասանելիությունը։ Մենք փորձում ենք մեր ծառայությունները կառուցել այնպես, որպեսզի հաճախորդները առավելագույնս արագ և իրենց հարմար վայրում ստանան անհրաժեշտ ֆինանսական լուծումներ։ Միևնույն ժամանակ Fast Bank-ը շուկայում համեմատաբար նոր բանկ է, դա մեզ թույլ է տալիս առաջարկել հաճախորդներին համեմատաբար նոր մոտեցում և թարմ լուծումներ։ Այս տրամաբանության մեջ կարևոր հանգամանք է, որ Fast Bank-ի մասնաճյուղերը գործում են 24/7 սկզբունքով, մեր ծառայությունները դարձնելով էլ ավելի հասանելի մեր հաճախորդներին։ Պարոն Սարգսյան, այսօր տեխնոլոգիական ընկերությունները, ֆինտեք լուծումները նույնպես ակտիվորեն մտնում են ֆինանսական ոլորտ։ Ձեր կարծիքով բանկերը ավելի շատ մրցակցելու են այդ ընկերությունների հետ, թե համագործակցելու։ Այսօր կարելի է ասել, որ բանկերը արդեն ադապտացվել են ֆինտեք ընկերությունների հետ մրցակցությանը, և մենք ավելի ու ավելի շատ ենք տեսնում, որ բանկային ոլորտը և ֆինտեք ոլորտը փոխլրացնում են միմյանց։ Այս կոնտեքստում նաև շատ կարևոր է open banking-ի շարունակական զարգացումը, որը հնարավորություն է տալիս այս ոլորտում ներդնել նոր նորարարական գործիքներ բանկերի եւ այլ ֆինանսական կազմակերպությունների ինտեգրման միջոցով։ Այս կոնտեքստում նաև կարևոր է, այսպես ասած, embedded finance մոտեցումը, որը հնարավորություն է տալիս բանկերին իրենց ծառայությունները հասանելի դարձնել այլ հարթակներում, ու կարող եմ ասել, որ Fast Bank-ը այս ուղղությամբ արդեն իսկ ունի իրականացված հաջող նախագծեր։ Ո՞րն է Fast Bank-ի հիմնական տեսլականը հաճախորդների սպասարկման ոլորտում։ Fast Bank-ի տեսլականն է լինել ունիվերսալ եւ ժամանակակից բանկ, որը կարողանում է համադրել լավագույն տեխնոլոգիական լուծումները հաճախորդներին անհատականացված ֆինանսական գործիքներ առաջարկելու նպատակով։ Եվ եթե նայենք առաջիկա տարիներին, ինչպիսին եք պատկերացնում մանրածախ բանկինգի զարգացումը Հայաստանում։ Կարծում եմ, առաջիկայում մանրածախ բանկինգը ավելի շատ գնալու է հաճախորդների համար անհատականացված եւ լոյալության վրա հիմնված լուծումների զարգացման եւ ներդրման ուղղությամբ։ Հաճախորդները ակնկալելու են ոչ թե ստանդարտացված բանկային պրոդուկտներ, այլ յուրաքանչյուրը իր ակնկալիքներին եւ վարքագծին համապատասխանեցված լուծումներ։ Շնորհակալություն զրույցի համար։ Մենք զրուցում էինք Fast Bank-ի մանրածախ բիզնեսի տնօրեն Տիգրան Սարգսյանի հետ։